Արմեն Ղազարյան, վերջին օրերին բուրն արձագանք ստացավ սրճարանների ապամոնտաժման հարցը օպերայի շրջակա տարածքում։ Մի կողմից սրճարանատերերը եւ աշխատակիցները նշում էին, որ 10 քաղաքացիներ անաշխատանք են մնալու, մյուս կողմից քաղաքապետարանը հակադարձում էր, որ բարեկարգում են տարածքը։ Ինչ եք մտածում դուք այս թեմայով ու արժե հենց նման կերպով գնալ խնդրի լուծման։ Քաղաքի բարեկարգումը, քաղաքից կապված որևէ այլ հարցի լուծումը, ինչպես նաև եւ տեղական իշխանությունների կողմից եւ պաշտպանական իշխանությունների կողմից իրականացնում այս կամ այն քաղաքականությունը, չպետք է կապել աշխատատեղեր կորցնելու հետ։ Դա արդեն ուրիշ խնդիր է։ Եթե մարդը չունի աշխատանք, կոնկրետ այդ մարդը կամ որևէ այլ մարդ, տարբերություն չկա այստեղ։ Այստեղ պետք է պետությունը մյուս կողմից արդեն բարի այնպիսի տնտեսական քաղաքականություն, որ միշտ աշխատուժի կարիք զգացվի։ Հետևաբար այդ երկու խնդիրը այդ կապել չարժե։ Ես գտնում, որ քաղաքական իշխանությունները շատ ճիշտ են վարվել գնալով այդ քայլին, եւ մենք շատ նմանատիպ հարցեր ունենք լուծելու։ Նշվում էր որոշ պատգամավորների կողմից, որ բետոնախեղտ է արվել, տարիներշանակ բետոնապատվել է և ժամանակին ստացել են փաստորեն սրճարանատերերը թույլտվություն և բավական մեծ տարածքներ էին վարձակալել և ինչպես թաղապետներ նշում, բավական մաչելի գներով։ Այսինքն այստեղ ավելի համակարգային խնդրի լուծման գնալու կարիք տեսնում եք։ Դե համակարգային խնդիրը նախ մի կողմից պետք է ցույց տրվի ապօրինի շինությունները այս պահին։ Մյուս կողմից պետք է գնահատվի, թե որտեղ դրանք շատ են, պետք է գնահատվի, թե որտեղ ինչ մոտեցում ցուցաբերվի։ Դե բնականաբար առաջին հերթին օպերայի ազատության հրապարակում պետք է այդ խնդիրը առաջնային լինի, և հետևաբար ինչքան ցավալի լինի, ցավագին լինի մեր որոշ հայրենակիցների համար, փոքրաթիվ դա պետք է լուծվի։ Հիմա համակարգային ինչ իմաստով, բնականաբար մենք գիտենք, որ կան նույնիսկ ապօրինի շինարարություններ, որ տասնյակ տարիներով եղել են ապօրինի շինություններ, բայց կարողապատի լուծում էնպիսին լինի, որ ասենք որոշները դրանց մնան, եթե դրանք չեն խանգարում, ընդհանուր միջավայրին չեն խանգարում, խնդիրներ չեն առաջացնում, կարող են մնալ։ Իսկ նրանք, ովքեր որ խանգարում են և ապօրինի են, պետությունը կամ տվյալ դեպքում քաղաքական իշխանությունները կընդունեն համապատասխան որոշում, սա է հենց համակարգված մոտեցումը։ Պարոն Ղազարյան, թաղապետը և այլ անձինք նշում էին, որ կարծես քաղաքական երանգավորում է խնդիրը ստանում, նման կասկածներ ունեին, որ փորձում են քաղաքական երանգ հաղորդել այդ ամբողջ իրավիճակին, և ասում են, որ նաև շրջակայքում բացի սրճարանների աշխատակիցներից նաև այլ անձանց է նկատում, որոնց չի ճանաչել մինչև այդ, թե սրճարանատերերին բոլորին ըստերության ճանաչում էր։ Դուք հետևելով այդ ամբողջ գործընթացին նկատեցիք քաղաքական երանգավորում փորձում էր տրվել, և ըստ ես ինչպես։ Ես եմ նկատել, ասենք, որ մարդիկ կային այնտեղ ոչ ուղղակի, այլ ինտերնետ հաղորդումը, նկատել եմ, որ մարդիկ կային, որոնք երևի ուրիշ տեղերից էին եկած, և քաղաքական երանգավորումն է, մեր քաղաքական դիմախոսները, հակառակորդները, իհարկե նմանատիպ դրվագներ պետք է օգտագործեն իշխանություններին հարվածելու, թուլացնելու համար։ Այստեղ անկասկած կա այդ քաղաքական երանգը մեր դիմախոսների կողմից, մեր դիմադիրների կողմից, բայց պետության կողմից, դրա դեպքում քաղաքական իշխանությունների կողմից քաղաքական ոչ մի բան չկա։ Իրենց համար կարևոր չի, թե տվյալ օբյեկտի սեփականատերը ով է, իրենց համար կարևորը այն է, որ անթույլատրելի է նման վայրում այդպիսի կարուսներ ունենալ։ Նրանց նպատակ ունեն նմանատիպ փոքրիկ, այսպես կոչված իրողությունները դարձել լայն հասարակության, որպես լայն հասարակությանը ներկայանալու և ներկայանալու և այդ ճանապարհով իշխանությունների նկատմամբ փորձել անվստահություն սերմանել, որ տեսեք իշխանությունը ինչ ձևով են մոտենում հարցերին, քանդում են մարդկանց տարիներով ստեղծած, միթե կարելի էր քանդել, միգուցե այդ ճանապարհ գտնել կարգավորել, չէ՞ որ դա մարդիկ ծախսել են իրենց ենթադրենք, չէ՞, վերջին կոպեկները, և պաստորին այստեղ այդ մոտեցումը պետք է անընդունելի լինի։ Այստեղ այդպես, ինչ որտեղ լրատվական դաշտում նաև մի քանի անգամ եմ նշել, չինովնիկական միջին խավում ունեցած իրենց ազդեցությունների շնորհիվ ժողովրդին ճիշտ ծառայությունը չմատուցելու արդյունքում սերմանել ժողովրդի իշխանությունների նկատմամբ անվստահություն, այսպես փորձել դաշտ ստեղծել, և հետո արդեն կոնկրետ քայլեր անելով հասնել ես նպատակին, սա է հիմնականը։
Նպատակը ո՞րն է ձեզ անդիմախոսների նման քայլերի գնալու։ Նպատակը ռևանշիզմը, որպեսզի իրենք վերադառնան իշխանության։ Այսինքն ձեզ նախկին իշխանությունն է փորձում նման քայլեր անել, թե այդ նախկին իշխանությունը, բայց ոչ թե կոնկրետ ամիջապես նախկին, այլ նախկին և ընդհանուր առմամբ նրանք, ովքեր միշտ սովոր են եղել ապրելու այլ համակարգում։ Այսինքն օրինակի համար այսօր ինչ մեկ ցավոտ հարց ունենք, ցավոտ հարցերից մեկը, որ ասենք անմիջապես առաջվում է ժողովրդի հետ, այդ ակտիվային հարկը գազավորված ըմպելիքների հետ կապված, ասում եմ տեսեք ինչ վատ է, ովքեր են առնում այդ լիմոնադները, այդ ըմպելիքները, ավելի հասարակ ժողովուրդ, եւ հետեւաբար մենք դուք թանկացնում եք դրանք փաստորեն, եթե ակտիվային հարկը մեծացնեք, բայց ի՞նչ պետք է մոռանանք, որ հարկային քաղաքականությունը միայն նպատակ չունի պետական բյուջե լստելու, հարկային քաղաքականության նպատակը և ոչ պակաս կարևոր այն է, որ կարգավորի տնտեսական հարաբերությունները, եթե երկու սուբյեկտ արտադրում են, ասենք թե նույն կարգի հյութ, չէ՞ որ երկուսի համար պետք է դա թանգանա, եթե հետպես վեցնենք, եթե տնտեսության օրենքներին հետևենք, երկուսի համար կթանգանա, էլ թող մի փոքր գները բարձրացնեն երկուսն էլ, ոչինչ, բայց այդ գումարները պետությունը կօգտագործի այդ քիչ պաշտպանված խավին օգնելու համար, մինչև տնտեսական այդ հարցերը լուծվեն, հետևաբար նմանատիպ բաները կարող ենք փոքրիկ ցավագին միկրոկլիմատ, միկրոմիջավայրներ ստեղծեն, բայց այդուհանդերձ դրանք անհրաժեշտ են, որպեսզի տնտեսությունը գա նորմալ զարգացման ճանապարհի հետնելը։ Պարոն Աղազարյան, ռևանշիզմի խնդիրը անհանգստացնում է արդյոք իշխանությանը։ Ես չի ասեցի անհանգստացնում է, որովհետև բոլոր դեպքերում այն լեգիտիմության աստիճանը, որ ունի այսօր իշխանությունը և մասնավորապես վարչապետը, դա բավականին լուրջ ապահովվածություն է երկար ժամանակում գործելու համար, և այն ծրագրերը, որոնցով մենք ներկայացել ենք ժողովրդին, փորձենք այդ ընթացքում հասցնենք իրենց նպատակին, հետևաբար ես չեմ կարծում, որ իրենք հաջողություն պետք է ունենան, բայց մեկ էլ չպետք է հանգստանանք, որովհետև այդ երևույթները կան, և մենք պետք է ամբողջ ճակատով մի կողմից բացատրական աշխատանք տանելու, մյուս կողմից այդ կոնկրետ քայլեր անելով տեսանելի դարձնենք ժողովրդի համար այդ ճանապարհը, որով մենք իրենց ներկայացել ենք։ Իսկապես հարկային քաղաքականությունը շատ էր քննադատվում վերջին շրջանում, և արտադրողներն են նշում էին, որ փոքրումիջին բիզնեսի ներկայացուցիչ են, ավելի լավ է խոշորներին անդրադառնան, իսկ իրենք փոքր եկամուտ են ստանում, և հիմա հարկերի ավելացմամբ իրենց համար խնդիր է դառնում հետագա գործունեությունը։ Փոքրումիջը ում վրա է հարկեր ավելում, ինդիկատորն է փոխանակման կետերը և բաները, ասենք իրենք էլ էին դժգոհվում, ասում են ավելի լավ մեծ բիզնեսմեններին, խոշոր հարկատուներին անդրադառնան, իրենք փոքր բիզնես են ծավալում, և իրենց համար խնդիր է դառնալ։ Բայց եթե չէ, որ միկրոբիզնեսի համար այդ արտոնությունը տրվելու է այսօր ես գրքի փոփոխությունների, դա միջև 24 միլիոն շրջանառության շեմը, որպեսզի հարկային լուրջ զիջումներ պետք է լինեն, դա հսկայական հարաբերություն է այդ իմաստով, ինչպես նաև շրջանառության հարկի հետ կապված, որ շեմն է մեծացում, սա էլ լուրջ հարաբերություն տալիս, հետո նաև շահութահարկի տոկոսադրույքը, որ իջեցվում է, այստեղ նույնպես կան այդ էլեմենտները, խոշոր բիզնեսները բնականաբար դեռ պետք է կարգավորումները լինեն, բայց մեկը մյուսի հետ մեկը չպետք է խաղալ, այնտեղ էլ կանհրաժեշտություն, այստեղ էլ կանհրաժեշտություն, գնագոյացման համակարգը մեր հայրենիքում մինչև այսօր շատ սխալ հիմքերի վրա է դրված եղել, և այդ գնագոյացման համակարգը պետք է շտկվի։ Պարոն Աղազարյան, այն, որ փորձում են օգտագործել ձեզ, այն հանգամանքը, որ դժգոհություն կա որոշ շերտերի մոտ, դուք նշեցիք, որ գուցե այսպես փորձում են այսպես կարծում են, թե կարող են նորից վերադառնալ, նշել եք արդեն բազմիցս, որ հանրապետականը չի կարող վերադառնալ, այլևս լինել ակտիվ քաղաքականության մեջ, իսկ այլ ուժեր ձեզ կան, որոնք կփորձեն կրկին իշխանության վրա ազդեցություն ունենալ, փորձել ցեղ շփվել։ Դե հանրապետականը ինքն իր այսպես կոչված պատետավորումը չի կարող խնդիր լուծել, բնականաբար, բայց հանրապետական կուսակցության այն մասան, այն կուսակցության այն անդամները, որոնք եղել են իշխանության բարձրագույն մակարդակներում, և նաև իրենց հետ կապված այլ ուժեր, և քաղաքական, և
անհատական ուժը, դրանք իրենք պետք է համախ, իրենք կհամախմբվեն, եթե հնարավորությունը լինի, եւ ուրիշ տեսքով կարող են ներկայանալ։ Բայց դրանք, բայց մեկ այդ քանի որ բոլորս բոլորին ճանաչում ենք, պարզ կլինի, թե տվյալ քաղաքական ուժը ու եթե ձևավորվի նույնիսկ ինչ նպատակները հետապնդում, եւ համոզված եմ, որ ժողովուրդը առաջում թույլ չի տա այդ իրավիճակը։ Եվ հաջող կարծիք է հնչում, որ իշխանությունը երկար չի կարող նմանքալերով այսպես առաջ գնալ, եւ պարբերաբար նաեւ որոշ ուժեր նշում են դիմախոսներ, որ 1-2 տարի իշխանությունը կարող է այսպես լինել դաշտում եւ ընդհանրապես նաեւ քաղաքացիական պայմանագիրը իշխանության հեքին լինել։ Այս քննադատությունը եւ այս թեզը շարունակում է այսպես մնալ օրակարգում նաեւ դիմախոսների։ Բնական է, որ որոշակի դժգոհություն կլինի, որովհետեւ փոփոխությունները, որոնք մենք խոստացել ենք, անմիջապես չեն լինում։ Դա որոշակի ժամանակահատված է պետք։ Այդ պատճառով կլինի որոշակի դժգոհություն, բայց ես նորից եմ ասում, որ այն վստահությունը, որ ունի այսօր երիտասարդ իշխանությունը, երիտասարդ եւ ուղղի իմաստով եւ անուղղակի իմաստով եւ նաեւ վարչապետը, դա բավականին լուրջ ապահովություն է, որ այդ ժամանակը չի լինելու 1 տարի, 2 տարի, լինելու է այնքան, իմ համոզմամբ, որ հենց կբավականացնի այդ հարցերի լուսմանը։ Կարող է այդ ընթացքում իհարկե լուրջ փոփոխություններ տեղի ունենան, ասենք կադրային իմաստով լուրջ փոփոխություններ տեղի ունենան, օրենքների փոփոխության իմաստով լուրջ գործընթացներ լինեն, բայց որ դա ժողովրդի կողմից տրված այդ ժամանակահատվածը իմ խորին համոզմամբ մենք լիարժեք օգտագործենք, դա այդպես է։ Կհասցնենք, կկարողանանք լուծել այդ խնդիրները, որոնք դրված են մեր առաջ, դա արդեն պետք է ժամանակ չստա։